1926 թվականին Արցախում ապրել է մոտ 112,000 հայ, 1939-ին 133,000, 1979-ի մարդահամարի համաձայն 123,000։ Հողը, երկրամասը, տարածքը, պետությունը հայկական է, քանի դեռ այնտեղ մարդիկ են ապրում։ Արցախցիներն այս աքսիոմատիկ ճշմարտությունը հասկացել էին անգամ խորհրդային շրջանում եւ ի հեճուկս ադրբեջանական ակնհայտ զտման քաղաքականության մնում էին Արցախում։ Ժողովրդագրական պատկերը կտրուկ վայրիվերումներ չուներ։ Պետք էր անցնել հաջորդ մակարդակին, բնակչության թվականակի աճին, ժողովրդագրական իրավիճակի բարելավմանը։ 1989 թվականի խորհրդային վերջին մարդահամարի տվյալներով Արցախի բնակչությունը 145,450 էր, 2020-ի սկզբին 148,800, այսինքն անկախ Արցախի հանրապետության գոյության ընթացքում բնակչությունն աճել է ընդամենը 3,500-ով, իսկ 44-օրյա պատերազմը ցավոք անիվը հակառակ ուղղությամբ պտտեց։ Ինչ անել։ Ապագա հայկական նախաձեռնությունը որոշեց հարցին հիմնովին բազմաշերտ եւ ինստիտուցիոնալ մոտենալ։ Հենց այսպես ծնվեց բնակչության աճը Արցախում խորագրով Արցախյան ֆորումի գաղափարը։ Ֆորումի նախապատրաստման նպատակով տեղի ունեցան ժողովրդագրության ոլորտում հայ առաջատար մասնագետների ներառական խմբի մի շարք հանդիպումներ եւ քննարկումներ։ Ներգրավվեցին ոլորտի լավագույն ուղեղները, սեղանի շուրջ հենց նրանք են։ Ինտենսիվ ու խորքային քննարկումների նպատակն էր տարբեր սցենարների հիման վրա առաջարկություններ մշակել եւ ձևակերպել։ Նման նախաձեռնությունները նպաստում են գեներացված գաղափարների որակի եւ քանակի բարելավմանը։ Եվ ըստ էության, որքան շատ լինեն նման գաղափարներ, այնքան ավելի մեծ կլինի խնդրին արդյունավետ, առարկայական եւ արմատական լուծում տալու հնարավորությունները։ Այսպիսի նախաձեռնությունները շատ կարեւոր են իսկապես, որովհետև այո մենք լուրջ խնդիր ունենք Արցախ, որը այնպեսին չէ ինչպես 2020 թվականի սեպտեմբերի 26-ը, բայց պետք է հուսափել եւ կարծում եմ պետք է առաջ նայել, պետք է անել հնարավորինս առավելագույնը։ Մասնագիտական քննարկումների արդյունքում ձևավորվեցին առաջարկությունների նախագծեր, որոնք ներկայացվեցին Արցախյան ֆորումի մասնակիցների դիտարկմանը եւ ընդունմանը, որպես գործողությունների համապարփակ փաթեթ։ Առանց Արցախ բրենդի Հայաստան բրենդ չի կարող լինել, որտեղ հենց Արցախը Աստված միացրե շարունակի թուլանալ, այն միգրացիան Սյունիքից հասնելու է Արարատյան դաշտ, Արարատյան դաշտից հասնելու է Երևան ու բարձրանալու է մինչև Հյուսիս, մինչև Շիրակ։ Մայիսի 22 Արցախի հանրապետության մայրաքաղաք Ստեփանակերտ փորձագետների մշակած առաջարկությունների նախագծերը սեղաններին են։ Տեղի է ունենում ապագա հայկականի Արցախյան ֆորումը, բնակչության աճը Արցախում խորագրով։ Հայ իրականության համար բոլորովին նոր մեթոդիկայի բազիսային առանձնահատկությունն այն էր, որ ֆորումի ապագա մասնակիցները, նախագծերը քննարկողներն ու դրանց քվեարկողները հենց Արցախի հանրապետության քաղաքացիներն էին, անմիջական շահառուները։ Արդյունքում կունենանք տարբեր ուղղություններով համապարփակ մշակված ծրագրեր, որոնք այսօր բարձրացված ամենակարևոր խնդիր Արցախում ժողովրդագրական իրավիճակի բարելավման ուղղությամբ կոնկրետ ռեալ եւ պրակտիկ գործողություններ կընդհանրեն։ Ֆորումի ժամանակ ապագա հայկականի արցախյան հասարակության բոլոր շերտերը ներկայացնող ավելի քան 60 նախաձեռնողներ քննարկել են Արցախի ժողովրդագրական խնդիրները, արտահայտել իրենց տեսակետներն առկա մարտահրավերների վերաբերյալ եւ ուրվագծել երկարաժամկետ հեռանկարում խնդիրների հնարավոր կայուն լուծումներ։ Կարծում եմ, որ նման ֆորումների անցկացումը շատ կարևոր է, որովհետև դա աշխուժություն է մտցնում մեր կյանք եւ բազմաթիվ մարդկանց հնարավորություն է տալիս իրենց գաղափարները բացահայտել, արդյունքում մենք կունենանք բավականին հետաքրքիր պրոյեկտներ, որոնք էլ հետագայում կյանքի կկոչվեն։ Մեկ ամբողջ աշխատանքային օր դահլիճում թեժ ու առարկայական քննարկումներ էին։ Սեղանների շուրջ հենց այն մարդիկ են, որոնց ուղիղ առնչվում է թեման։ Հող մշակող գյուղացի, մանկավար, արվեստագետ, պետական պաշտոնյա։ Հենց սա է ապագա հայկականի Արցախյան ֆորումի առանձնահատկությունը, որոշիչ տարբերությունը։ 5-6 ժամյա քննարկումների ընթացքում պրոֆեսիոնալ գրառողների կողմից արձանագրվել է արցախցիների մոտ 620 դիտարկում։ Մասնակիցների քվեարկության արդյունքում ամենաշատ ձայները ստացել են հետևյալ ծրագրերը։ Մնում ենք Արցախում։
Այս շարժման գաղափարն ամենաշատ աջակցությունը ստացավ մասնակիցների կողմից։ Դրա հիմնական ուղղություններն են առկա բնակչության արժանապատիվ կեցություն, բնական եւ աշխատանք յուրաքանչյուրի համար, հստակ սոցիալական երաշխիքներ բազմազավակ ընտանիքներին, կրթական, քարոզչական հզոր համակարգ։ Արցախցիներն ընդգծում են, որ ծրագիրը կարևորություն պիտի տա հոգեվոր գաղափարական կոմպոնենտին, չմոռանալով իհարկե կյանքի պայմանների բարելավման եւ տարբեր խթանների գործարկման ուղղությունը։ Քննարկումը, որը տեղի ունեցավ, շատ օգտակար էր եւ կարելի ասել Արցախի պատմության մեջ եզակի դեպքերից է, նման ֆորմատով, լայն հանրային ընդգրկուն ֆորմատով քննարկում է տեղի ունենում Արցախի բնակչության թվի աճի եւ հետագա զարգացման ուղղված։ Արցախցում մենակ չենք թողնում։ Այս նախաձեռնության հիմքում այն հավատամքն է, որ հայաստանցիների եւ աշխարհասփյուր հայերի մշտական ներկայությունը Արցախի գյուղերի ու քաղաքների փողոցներում տնտեսականից բացի կարևոր նշանակություն ունի նաեւ միայնության կամ լքված լինելու զգացման դեմն առնելու հարցում։ Արցախցու համար կարևոր է զգալ, որ մենակ չէ։ Սա նշանակում է, որ մարդիկ ֆիզիկապես գան ներկա լինեն այստեղ, նշում էր քննարկման մասնակիցներից մեկը։ Զբոսաշրջային ընկերությունների հետ աշխատանքը, ուշագրավ փաթեթների ձևավորումը, հայաստանյան բուհերի եւ ավագ դպրոցների համար պարբերական կրթամշակութային ուղևորությունների նախատեսումն ու համալիր քարոզչությունը շատ բան կարող են փոխել Արցախի զբոսաշրջության ոլորտում։ Կան ծրագրեր, որոնք մեծ հավանականություն ունեն իրականություն դառնալու։ Անհրաժեշտ է պահպանել այն տեմպը, որ կա, ու ավելացնել, ու նաև անհրաժեշտ է, որ ոչ թե միայն Future Armenian զբաղվի, այլ ընդհանուր ամբողջ հասարակությունը հասկանա տվյալ հարցի կարևորությունը մեր ժողովրդի համար։ Մարդկանց տրամադրվածությունների վրա ազդող համակարգի ստեղծում։ Ավելի բարդ սցենարների պատրաստվելիս ակնհայտորեն պետք կլինի մարդկանց զգացականության, արտագաղթի հակվածության, քաղաքացիների վարքագծի վրա ազդելու գործիքակազմի մշակում, ռիսկերի կառավարման ինստիտուցիոնալիզացված ընտանիքի կամ արտագաղթի խնդիրներով մարդկանց տրամադրվածությունների վրա ազդող համակարգի ստեղծում, ինչը պետք է անել առաջին հերթին իհարկե պետական մակարդակով։ Սակայն անշուշտ Արցախի հասարակական կառույցների, մամուլի, մշակութային գործիչների հետ տարբեր համահայկական ուժերով հասցեական ծրագրերը կարող են էական ազդեցություն ունենալ։ Կարևորում եմ այսպիսի ֆորումի անցկացումը Արցախի Հանրապետությունում, որովհետև 44-օրյա պատերազմից հետո ձևավորված սոցիալ-հոգեբանական, տնտեսական ճգնաժամի պայմաններում ժողովրդագրությանը շատ խնդիրներ կան, որ պետք է հաղթահարվեն եւ կարողանա պետությունը իր զարգացումը ապահովի այդ խնդիրները լուծելով։ Արցախ վերադարձ 44-օրյա պատերազմից հետո Արցախի 242 համայնքներից մնացել է 141-ը, իսկ տնազրկված քաղաքացիների մի մասը հեռացել է Արցախից։ Այդ տեսանկյունից առաջին հերթին Շուշիի, Հադրութի բնակչությանը պատերազմի ժամանակ հեռացած այլ բնակավայրերի բնակիչների վերադարձին ուղղված Արցախ վերադարձ կամ գնում ենք տուն համալիր ծրագրի մշակումն ու իրականացումը կարևոր արդյունք կարող են տալ։ Այս օրինակ նախաձեռնությունը պիտի կյանքի կոչվի Արցախի, Հայաստանի եւ ողջ հայության միասնական ջանքերով։ Ֆորումին քննարկվեցին եւ արցախցիների հավանությանն արժանացան նաեւ Արցախի բրենդինգի առաջխաղացում, համայնք կոմունաների ձևավորում, համայնքների քավորություն նախագծերը։ Արցախցում մենակ չթողնելու, Արցախը աշխարհի հետ մշտապես կապելու ձգտումը սեփական օրինակով ամրապնդելու եւ քննարկվող թեմայի կարեւորությունը հատուկ ընդգծելու համար Ստեփանակերտում էին ապագա հայկականը նախաձեռնության համահիմնադիրները։ Եկել էին աշխարհի տարբեր երկրներից։ Իդեպ Արցախյան ֆորումի եւս մեկ կարևոր առանձնահատկություն համահիմնադիրները սեղանների շուրջ են։ Քննարկման ընթացքում նրանք եւ նախաձեռնությանը միացած Արցախի գյուղերի ու քաղաքների բնակիչները հավասար դիրքերում են։ Որոշիչ ձայնը արցախցունն է։ Ինչու հանրային քննարկումների մեկնարկը տրվեց հենց Արցախից։ Արցախը դա Հայաստանի հիմնաքարերից մեկն է, որովհետեւ եթե դուք հիշեք մեր այսպես անկախության շարժումը եւ անկախության գալու ճանապարհը այդ ամենը սկսվեց պայքարից Արցախի համար։ Եթե մենք խոսում ենք ապավա հայկական աշխարհի մասին, պետք է սկսենք Արցախից։ Արցախցիները պիտի զգան, որ իրանք մենակ չեն, արցախցիները պիտի զգան, որ մարդիկ պատրաստ են ստեղ լինելու եւ իրանք կողք կայնելու։ Ամենաառաջի հարցը դա Արցախի անվտանգության, Արցախի կարգավիճակի, Արցախի ժողովրդի բարեկեցության հարցն է։ Շատ կարևոր է մարդկանց հետ շփումը, որովհետև վերևից ոչ մեկը չի չասնել, ասի էս արեք, արեք։ Ֆորումի նպատակը է, որ այս խոսակցությունը հայ ազգի հետ, չէ միայն արցախցի կամ հայաստանցի կամ սփյուռքահայ հետ, որ այս խոսակցությունը սկսել, կոնկրետ քայլեր դեպի միանալ, դեպի այս սաղ մեր ազգային
ապագան աչքի առաջ ունենալ։ Հիմա ժամանակը դեպի ապագան նայենք եւ այս պիտի միասին անենք։ Ստե պիտի ցույց տայինք, որ ստեղ է սկսում մեր ապագան, ամենցուն միասին։ Արցախյան ֆորումի արդյունքը մասնակիցների գերակշիռ մեծամասնության հավանությանն արժանացած ծրագրերը, դրանց շրջանակներում առաջարկված գործողությունների փաթեթը ապագա հայկականը նախաձեռնությունը ներկայացնելու է համապատասխան պետական մարմիններին, հայկական կազմակերպություններին եւ կառույցներին, գործարար շրջանակներին հայրենիքում եւ Սփյուռքում, դրանք համատեղ ջանքերով իրագործելու համար։ Այդ ծրագրերի յուրաքանչյուր տող Արցախի հանրապետության քաղաքացու ցանկությունն է, պահանջը, առօրյա կյանքից վերցված, որոնց մասին հաճախ միայն հենց Արցախցին գիտի։ Ասել է, թե Արցախցին ոչ միայն ապագա հայկականի մասնակիցն է, այլև գլխավոր խորհրդատուն, փորձագետն ու ղեկավարը։